Բորջոմիս նոմեր մեոտխե Սաբավուշո բախշի ռամդենի մետույանի սարեմոնտո Սամուշավոյմի դասրուլդա, չատարդա շենոբի սրուլի ռիաբիլիտացիա, դամոնդաշտա ծենտրալուրի կատվոբի սիստեմա, մոցեսրիկ դա սոյելից Ամբ շիքրեմը գոնապերի ախալի, ապսոլիտուրը, ինմինտարիդան տացղեպուլի սաղջախոց եկնիկի է դա այդյով վիդեով ապարատուրը շեսապամիսատությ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  Բախշի մուշաոբա սուլ Սամիջ գուպի կաղգծելեպս, Սաշուալոդա ուպրոսի ասագիշ գուպեպս բագիշ գուպի դա եմադեպա, պետագոգե բիվարա ու դոբերով գանախլեպուլ բախշի աղսազրտելեպիս հաոդենովա նիշնելովնատ կա Դագույմատա էրդի ջգուպի, ռոմլսած գաղխսնիտ, որիատա շույդ մետից լիտան, ալվատ իանուրիտան, ես իկնեպա բագա ջգուպի, բագիս ջգուպի, ես ջգուպիս այրդոտը արկունդա չույն գամի գետա, այրախան ասետիր ամեկա գետա, իրլ սար� Հատ չէ եխեբա էզոս, միսիք էթիլ ոտղոբա գազապքուլծ էի գեկմեմա, պրոյքտիս մի խետույթ դամոնդաշտեպա ատրակցիոն էպիս, կամեմբի կանաթեպեմի դա մինիստ ադիոնի պատարեպիստույս։